Լոռու մարզի նեղոց գյուղը պատմական արձանագրություններում հիշատակվում է դեռևս 16-ից 17-րդ դարերում։ Այն ավելի հին է, քան ենթադրվում է, որովը կայում են գյուղի շրջակայքում գտնվող խաչքարերը։ Համայնքի ղեկավարն ասում է, որ համայնքի մասին գրություններ կան շատ վաղուցվանից, սակայն նոյայ գրքում էլ հիշատակվում է իրենց նեղոցը։ Գյուղը 1700-ական, բայց չեմ կարող ասել, ստույգ 1700-որ թվականից է գործում։ Սարատովայի ժամանակվանից, որովհետև Սարատովա գրքում միտեղ գրած է եղել։ Ահա Շոլա նեղոց գյուղը, որը ծվարած է լեռների արանքին։ Առաջին գյուղաբնակները նեղոց եկել են հարևան Հաղպատից, ըստ պատմության Հաղպատեցի Բեկջանն իշ 12 որդիներով եկել է ու բնակություն հաստատել նեղոցում։ Այսօր նեղոցն ունի 320 բնակիչ։ Ապրիլի 15-ը նեղոցեցիները նշում են համայնքի օր։ Համայնքի օրվա նվիրված միջոցառումների մեկնարկը տրվում է համայնքապետանի հարակից տարածքում գտնվող Գահանե Մատուռում տերունական աղոթքով ու օրհնությամբ։ Հավիտյանս ամեն։ 1941-ից 45 թվականներին հերնական մեծ պատերազմին մասնակցել է 40 զինվոր, որից 17-ը զոհվել են։ 1976 թվականին գյուղի կենտրոնում կառուցվել է հայրենական մեծ պատերազմում զոհվածների հուշաքարը։ 2006 թվականին նույն տարածքում Արտաշես, Արմեն և Վահան Բեկջանյանների հովանավորությամբ կառուցվել է Սուրբ Գահանե Մատուռը։ Մատուռի հիմնադրման 10-րդ տարեդարձին գուգարած թեմի առաջնորդի գլխավորությամբ հնչում է տերունական աղոթք, Աստծուց խնդրում պահպանել գյուղը հավատավոր նեղոսեցիներին և հայոց սահմանին այսօր կանգնած հայ զինվորի խաղաղության համար եւս աղոթում են նեղոսեցիներն ու լորեցիները եւ հոգու հանգստություն խնդրում հայրենիքի խաղաղության համար կյանքի գնով պայքարած հերոսների համար։ Աղոթքով պետք է զորանանք ոչ միայն բազուկով, ոչ միայն զենքով, ոչ միայն նյութականով, այլև հոգեվոր արժեքների շուրջ համախմբված աղոթքով պետք է զորացնենք մեր երկիրը։ Եվ հենց Մատուռի մոտ գուգարած թեմի առաջնորդն ու մարզի ղեկավարը տնկում են խորհրդանշական ծառեր, իսկ արդեն դպրոցի բակում օրվա հանդիսավոր մասն է։ Մարզի ղեկավարի կողմից նորակալագրով են պարգևատրվում մի շարք անձիկ. Մատաղ սենդի դաստիարակության գործում ունեցած Գալի ավանդի և նեղոց համայնքի ավանդական տոնի արթիվ դպրոցի տնորեն Արևիկ Սոսանյանին տրվում է մարզի ղեկավարի շնորհակալագիրը, իսկ Բեկջանյան եղբայրները համայնքում Սուրբ Գահանե Մատուռի կառուցման գործում ունեցած ավանդի համար ևս արժանանում են մարզպետի շնորհակալագրի։ Իսկ Հավահան Բեկջանյանը Ծնդավայրում բարեգործական ավանդի և Սուրբ Գահանե Մատուռը հիմնադրելու և աղոթարանի տասնամյակի կապակցությամբ մարզպետ Արթուր Նալբանդյանի կողմից արժանանում է ոսկե հուշամեդալի։ Ինձ թվեց ուշ, որ դրանից հետո երևի ոչ թե մենակ արվի նեղոս գյուղի համար, երևի լորի մարզի համար։ Շատ հաճելի է, որ գալիս եք մենք Հայաստան, ու մեզ համար շատ հաճելի է մեր գյուղը, մեր հարազատները ու մեր հայ ազգը։ Ինչքան գալիս ենք մեր գյուղը, շատ երջանիկ, շատ ուրախ, ամեն ինչին կարոտում ենք մեր գյուղի, քարին, հողին, արերին, մեր գյուղից լավ տեղ չկա։ Հուշանվերներ գուգարած թեմի առաջնորդին և մարզի ղեկավարին Բեկջանյանների կողմից, համայնքի ղեկավարի կողմից էլ հուշանվեր նաև Արթուր Նալբանդյանին, մշտապես համայնքի հիմնահարցերը բարձրացնելու և լուծում տալու համար։ Հստակ գիտակցում ենք, որ Հայաստանի Հանրապետությունում կյանքը շարունակվում է, որովհետև մենք սահմանին ունենք կանգնած ուժեղ տղաներ, հերոսներ, ովքեր մտածում են յուրաքանչյուրիս անդորի մասին։ Եվ այս առումով չանել նմանատիպ միջոցառումներ նշանակում է մենք ընկճվել ենք, բայց ես վստահ եմ ու համոզված, որ նման միջոցառումներով մենք ավելի ենք գոտեպնդում սահմանին կանգնած մեր զինվորներին, մեր բոլոր ազատամարտիկներին, բոլոր նրանց, ովքեր այսօր սահմանի վրա են կամ թիկունքում։ Ուղղակի մենք պարտավոր ենք թիկունքում լինել ավելի համախմբված, ինչպես համախմբվեցինք հատկապես վերջին օրերին։ Եվ դրա համար այս միջոցառումը ես շատ եմ կարևորում, որովհետև սա մի
ֆորմատ է, որով մենք կարողանում ենք նորից համախմբվել։ Իսկ գլխավոր հարցը, ինչպես է որոշվել հենց ապրիլի 15-ը նշել նեղոցի օր, համայն կապետը նշում է՝ պատիվ բարերար Վահան Բեկջանյանի։ Իրենց ներդրումը, որ կատարել են նեղոց համայնքի համար, սկզբնական շրջանում ճանապարհների խոսալցումներին տարբեր ոլորտի մահերով միաժամանակ, իսկ 2006 թվականին կառուցվել է մատուրը, որ այսօր տոնում ենք նաև որպես մատուրի կառուցման տասամյակը, և 2006 թվականից առ այսօր ծնվողներին, ամուսնացողներին նվերներ է տալիս և խրախուսում, որպեսզի շատ լինեն։ Շնորհակալ եմ մանոր ծրագրեր իրականացնել։ Անպայման, անպայման։ Դա մասին չեմ ասի ոչ մի բան, բայց ասենք պլանումը շատ բան ունենք։ Տոնական օրը նեղոցեցիների համար ավարտվում է Սուրբ Մատաղի հյուրասիրությամբ։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Նեղոց։